Լոռու մարզի Գուգար համայնքի ամենաբարձունքում տասնամյակներ տարի առաջ կառուցված մատուռ է, որը մինչ օրս գյուղի միակ աղոթատեղին էր։ Նույն ուղղությամբ, բայց 300 մետր ներքևում կառուցվել է նոր աղոթատեղի եկեղեցի, որտեղի տարբերություն վերևի եկեղեցու հնարավոր կլինի կատարել եկեղեցական բոլոր արարողությունները։ Սա Լոռու մարզում վերջին տարիներին կառուցված 25-րդ աղոթատեղին է։ Ըստ ուսումնասիրությունների, Գուգարքը որպես բնակավայր հայտնի է եղել 1.800.000 տարի առաջվանից։ Ժամանակի ընթացքում այստեղ 5 եկեղեցի է կառուցվել, որոնցից միայն մեկն է նշմարելի։ Մի քանիսի հիմքերն էլ պեղումների ընթացքում են հայտնաբերվել, մնացածը ցավոք չեն հասել մեր օրեր։ Գյուղում 6-րդ հոգևոր կառույցի առկայությունը առավել քան անհրաժեշտ էր։ Երկուազարտասներեքի այսօրը Սարգսյանների ընտանիքում մեծ կորուստ եղավ փոքրիկ Մարիամի մահվանից 2 տարի անց, Գուգարքում վեր է խոյանում Մարիամ Աստվածածին եկեղեցին, որը ընտանիքը կառուցել է եւ նվիրել երեխայի հիշատակին։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիսյանուն քո, եկեսե արքայություն քո, Եղիցին կամ քո որպես երկինս ես վերկրի, Հսաց մեր հանապազոր ու մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թող մերոս պարտապանած, և մի տանիրս մեզի պորտություն, այլ պետյաս մեզի չարը, զիկոյ արքայություն և զորություն և պարտ կամիտյանս ամեն։ Հոգևորականի առաջնորդությամբ բոլոր ներկաները աղոթք են բարձրացնում առաստված, որից հետո եկեղեցում տեղի է ունենում առաջին արարողությունը, օրհնվում է Սուրբ Մարիամ Աստվածածին աղոթատեղին։ Օծման արարողությունից հետո եկեղեցում մարդաշատ Բաքում հնչում են օրհնության ու մխիթարանքի խոսքեր։ Հյուրերի թվում էին նաև ազգային ժողովի փոխնախագահ Էդվարդ Շարմազանովը, հանրապետական կուսակցության խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը, Լոռու փոխմարզպետ Վանիկ Ասատրյանը։ Վերջիններս մի հարցում միակ արձիկ են. ցանկացած դժբախտություն պետք է մարդուն ավելի ուժեղ և բարի դարձնի, սա այդպիսի լավ օրինակ է։ Մարիամ այնտեղ վերևից նայում է և ուրախանում է, որ իր հայրիկը, չնայած բազմ դժվարություններին, այս հավատավոր ժողովրդին բարություն է պարգևում։ Կեցես դու, Աստված քեզ սիրո մեջ պահի, մենք էլ վարակվենք այդ սիրուց, որպեսզի մենք բոլորս էլ բարություն անենք մեր ժողովրդին։ Շնորհակալություն։ Մենք ականատեսենք դրա, որ մեր Արմեն ամբողջ կյանքում իր ընտանիքով եղել է բարի, այսօր էլ նորից շարունակում է իր բարությունը։ Ձեզ մնանք չարությունից և բոլորիս ընտանիքներին թող Աստված պահպանի։ Մարիամ Աստվածածին եկեղեցու բարերար Արմեն Սարգսյանը հուզված է, որը առավել քան կարևոր է։ Կառուցել եմ այս եկեղեցին, այսօր այդ եկեղեցու բացումն է, ուզում եմ նվիրեմ մեր ժողովրդին, մեր համայնքին։ Ճարտարապետը նշում է, որ մատուռի տեղը պատահական չի ընտրվել, այն բազմաթիվ վայրերից է երևում և կարող է դառնալ համայնքի այցեքարտը։ Փորձել եմ 4 փոխադրող կամարների համակարգով գմբեթավոր կառույց ստանալ և Եվի ստացել է, հիմնական առանձնահատկությունը դա է, որ բավական փոքր մակերեսով մոտավորապես 20 քառակուսի մետր, բայց թեկուզ հենց Վանաձոր Ալավերդի միջպետական ճանապարհի շատ արտահայտիչ երևում է։ Եկեղեցու օծման արարողությունից հետո մատուցվում է հոգեհանգստի կարգ, որից հետո օրհնվում և մատուցվում է նաև մատաղ։ Մեր գյուղից էլ կգան, կայցելեն և կհարգեն մեր փոքրիկ հրեշտակի հիշատակը։ Լավա, ուրախ ենք, որ ժողովրդական գործ է կատարվել, կօգտվենք այս եկեղեցուց։ Թող հաստատ լինի գյուղի համար ու միշտ պահաբան լինի գյուղին։ Այսպիսով Սարգսյանների բարերարությամբ այսուհետև Գուգարքի բնակիչները ոչ միայն աղոթատեղի կունենան, այլև գյուղի բարձունքից եկեղեցին կհսկի խաղաղ լուսաբացները։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Գուգարք։